Ողջույն սիրելիներս, Անա TV եթերում սկսում է հերթական վլոգը եւ այս վլոգը ես սկսում եմ հենց այն պահին, երբ որ Խորենը 10 րոպեից կլինի տանը, իսկ ուր էր գնացել Խորենը գնացել էր երեխայի համար մահճակալ ընտրելու։ Ուրեմն գնում ենք երեխային մահճակալ նայելու Երևան տոնավաճառ, տեսնենք, եթե ինչ որ հարմար բան լինի, դեղից կառնենք, եթե չէ, ուրեմն կգնանք Արգավանդ արդեն։ Ուրեմն մոտենում ենք Երևան տոնավաճառին, այստեղ հիմա պարկովկայի տեղ ենք ման գալիս, որ կանգնենք, նա ոնց որ գտանք տեղ։ Հալի։ Տեսնենք։ Նա Երևան տոնավաճառը, հա, փակվեց տեսարանը։ Всё, իջնում ենք։ Հասանք։ Ուժեղ արևա շատ շոքա խեղտոց, ուղղակի տոտ։ Մատ հակնում ենք արդեն։ Այնտեղից զանգահարեցի ինձ WhatsApp-ի միջոցով, բայց սեղանի մի շարժի չեմ գնի, հա, հեռախոսը։ WhatsApp-ի միջոցով զանգահարեց եւ ես ընտրեցի այն մահճակալը, որը հավանել էի, բարեբախտաբար այդ մահճակալը հավանել էր նաեւ Խորենը եւ Սկեսրայելս էր հավանել։ Մենք ընտրեցինք մահճակալը, ինչպես արդեն ասեցի, մահճակալը նվերել իմ քրոջ կողմից։ Մենք գումար հավելեցինք, նաեւ գնեցինք օրթոպեդիկ մատրաս, որովհետև մահճակալի մեջ մատրաս չէր մտնում եւ որոշեցինք, որ նորմալ մատրաս գնենք երկկողմանի, այսինքն մատրասի մի կողմը բամբակյա է, մյուս կողմը բրդյա է, որպեսզի ամառ ձմեռ արդեն դոշակ կարիք չի լինում։ Դու այդ մատրասը դնես եւ այդպես հարմարավետ կլինի, կարծում եմ։ Մի խոսքով մատրասն էլ առանք, մահճակալն էլ առանք, Խորենը քանդած է բերելու տանը հավաքի, որպեսզի ինչ որ մեկը չգա մեր տուն, հա, այսինքն մարդիկ չմտնեն տուն։ Հա, այսինքն եթե հավաքած լիներ, պիտի աշխատակիցները բերեն, բարձրացնեն, բայց վիրուսի հետ կապված խուսափում ենք տուն մարդ գալուց, դրա համար Խորենը քանդած վիճակում ա ուզել, տանը ինքը կհավաքի, բա լավ չուգիպ մի հատ պահի, մաման խոսում է։ Հիմա ուր որ իրեն կհասնեն, ես ձեզ ցույց կտամ իհարկե միայն մատրասը, մահճակալը դեռևս ցույց չեմ տա, մահճակալը կարծում եմ չենք էլ հավաքի դեռևս, որովհետև տանը տեղ չկա, իզուր տեղը չեմ ուզի, որ ժամանակից շուտ դեռ տարածք կորցնենք։ Դրա համար մահճակալը կտեսնեք ավելի ուշ, բայց մատրասը ցույց կտամ, ինձ էլ է հետաքրքիր, թե ինչ մատրաս է երկկողմանի, որ ճիշտ ասեմ, առաջին անգամ եմ լսում այդպիսի բան։ Բայց միաձայն որոշեցինք, որ անպայման հենց այդ մատրասն էլ ձեռք բերենք, չնայած նրան, որ ոչ թե մենք օրորոցի մեջ կար մատրասն մենք նորն ենք գրել, օրորոցը առանց մատրասի էր։ Մենք իրեն մատրասը գնել ենք, որովհետև պիտի գնենք, առանց մատրասի չէ լինի, բայց կարող ենք ավելի էժան տարբերակ ընտրել։ Մենք որոշեցինք, որ պետք չի դրա վրա խնայել ու ավելի լավ է հարմարավետ այնպիսի մատրաս ընտրես, որ երկար ավելի օգտագործվի ու արդյունավետ։ Դրա համար հիմա Արտաշեսը անհամբեր սպասում է, ինքը որոշել է, որ ինքը պիտի պարտքի այդ օրորոցի մեջ, իսկ Մալիշի համար ինքը նախատեսել է իր մահճակալը։ Դե իհարկե տեսնենք ոնց ենք համոզում։ Հետագայում Արտաշեսի համար նույնպես պիտի մահճակալ գնենք, որտեղ իր մահճակալը օրորոցի քանդած տարբերակն է, դա իր օրորոցն ա եղել, մենք քանդել ենք, դարձրել ենք մահճակալ, բայց արդեն որ փոխելու ժամանակն է, մի որոշ ժամանակ անցնի Արտաշեսից համար կգնենք նոր մահճակալ, չէ՞ բալես։ Այդպես Խորենը շատ ա ուզում գնի այն մեքենա մահճակալներից, բայց մենք էլ գտնում ենք, մենք ասած ես Սուսիկն էլ այնց հետ համաձայն, որ շատ տարածք է զբաղացնում այդ մեքենա մահճակալները, ու արդեն մի 2-3 տարի հետո ինքը մի քիչ կմեծանա ու իր համար կարծում եմ այդքան էլ ճիշտ ընտրություն չի լինում, ավելի մանկական տարբերակ է ինքը։ Դրա համար կգնենք ավելի սենց
ժամանակակից սիրուն կամ եթե գտնի խորենեպսի մեքենա մահճակա, որ մի քիչ գոնե նեղա, որտեղ դրանք սովորաբար շատ լայն են լինում, ուրեմն թող դա գնի, կամ եթե կզգա, որ իսկապես ուզում է, որ դա լինի իր տղայի մահճակալը, ես չեմ խոչընդոտի։ Միակ բանը, որ ինձ ստիպում է խոչընդոտել, դա մեր տարածքի սղությունն է, որ անգամ այս մահճակալը որ պիտի բերենք, շատ դժվարությամբ պիտի կարողանանք իրեն տեղավորել իրականում, որովհետև տանը կահույքը շատ է, տեղը մեկ սենյակ է, բնականաբար սահմանափակ։ Կարծում եմ, բայց մենք կգտնենք ճիշտ որոշում, ճիշտ լուծում, որ եւ մահճակալը տեղավորվի եւ տարածքը հնարավորինս խնայենք։ Ես արդեն շատ խոսեցի, Խորենը ուր որ է կհասնի, կարծում եմ 2-3 րոպեից տանը կլինի։ Ինձ էլ է հետաքրքիր մահճակալը իրականում տեսնեմ, որովհետեւ մեկ այլ բան է կադրով տեսնել, մեկ այլ բան է այնտեղ, այսպես ասած, ռեալ տեսնել։ Խորենը ինձ մի մոդել ցույց տվեց, որը այսպես գալիս էր ու կողքերը այսպես sense բացվում էին։ Ես գտա, որ դա տարածքի կորուստ է տալու մեզ։ Հետո տեսա, աչքովս ընկավ, ասեցի խորեց կեն կողմը ինչ ա դրած, նույն մահճակալի ավելի քիփլիկ տարբերակն է, որ կողքերը ուղիղ են, այլ ոչ թե այսպես բացվովի, ես անջատում եմ, մեռնում ջանիդ։ Ես ասեցի, սա այն ինչ որ մեզ պետք է ու խոսքով որոշեցինք, որ հենց այդ տարբերակներ կվերցնենք։ Շրթունքներս եմ նայում, թե ոնց է ճակճկել։ Բարիս, ինչ ես անում։ Վայրսի։ Մի խոսքով ժողովուրդ ջան, սպասենք պապային, Արտաշեսը անհամբեր սպասում է։ Ժողովուրդ ջան, ահա եւ օրորոցը արդեն մեր տանն է։ Խորենը մի հատ տուփը ախտահանում է, որ բացի ու հավաքի։ Արտաշեսը որպես ավակ եղբայր ոգևորված է շատ։ Հա, տեսնենք ինչա ստացվում արդյունքում, դե արդեն ասեցի, որ օրորոցը հիմա չենք հավաքի, եթե հավաքենք էլ առայժմ չեմ ուզում կադրում ցույց տամ, հետո ավելի ուշ կտեսնեք, բայց մատրասը անպայման ցույց կտամ։ Սուրճ եմ պատրաստել ինձ համար եւ վրան մի փոքր պաղպաղակ եմ ավելացրել, որովհետեւ իմ սիրելի սուրճը չկար կարամելով, իսկ մնացած բոլոր սուրճերը ինձ համար դառն են, իսկ ես դառը սուրճ չեմ սիրում, դրա համար վրան ավելացրել եմ մի քիչ պաղպաղակ ու ստացվել է այսպիսի համովություն։ Ես վայելում եմ Խորենը այդ ընթացքում զբաղվում է օրորոց հավաքելով։ Ահա եւ դարձյալ արագ ճաշ սենդվիչի տեսքով։ Այս այն քիչ բաներից է, որ Արտաշեսն էլ ամեն սիրով ուտում, քանի որ Խորենը զբաղված է այդ գործերով հավաքելու, շատ ժամանակ չունենք ինչ որ բան, այսպես ասած, ուտելու, թե պետք է սարքած բան, ուղղակի այսպես ինչ որ ավելի ոտքի վրա մի բան ուզեց սիրտներս եւ պատրաստեցինք սենդվիչ։ Մեզ հասել է այս ռասկոպկիները, որը պատվիրել էին կայքով մոտավորապես 2 շաբաթ առաջ, ուրեմն Արտաշեսը շատ է սիրում գանձեր, ինչ որ սունդուկ, կախարդական բաներ, չգիտեմ, պիրատներ, ու մենք գտել ենք կայքում այս ռասկոպկիները, ինքը այսպես կավի զանգված է ու կա հատուկ այսպիսի մուրճիկ, որով պետք է իրան փորես ու արդյունքում հանես գանձեր։ Արտաշեսը չի դիմանում, հիմա եսա կտամ բարես։ Հիմա բացենք, Արտաշեսը երբ որ գանձերին հասնի, ձեզ անպայման ցույց կտամ։ Ուրեմն միջուկը բաղկացած է այսպիսի, ինչ է սա, խոր գիպս, հա։ Գիպսը, կավը, այսպիսի ինչ որ զանգվածից, որի մեջ գտնվում է սակրովիշյան, ունի իր հետ այսպիսի 2 գործիք, որով պիտի փորես եւ պես խփես քանդես այդ ամեն ինչը եւ ունի դետալներից բաղկացած փայտե կտորներ, որից պիտի ստանալ փոքրիկ արկղիկ, հիմա ստանանք եւ դա էլ ցույց կտամ ձեզ։ Ահա եւ սունդուչոկը, որը Խորենը հավաքեց, այսպիսի փոքրիկ սունդուկ է ստացվում, Արտաշեսը արդեն վերցրել է ու գնում է անցնի գործին։ Հենց որ գտանք առաջին գանձը, անպայման ձեզ հետ կկիսվենք։ Իմիջիայլոց որ խաղալիքի արժեքը կասես, որովհետեւ հարցնելու են։ Տեսքը ցույց տամ, որ իմանաք։ Մոտավոր 2.5, անունը վրան տեսնում եք, այնպես որ դուք էլ կպատվիրեք, եթե ցանկանաք։ Ահա եւ Արտաշեսը գտավ առաջին ինչ են ասում, ալմազ ասենք, հա իրան։
Տեսեք, այստեղ արդեն լիքը բաներ են երևում։ Արտաշեսի ոգևորությանը չափ ու սահման չկա։ Ինքը ակտիվ կերպով խաղում է։ Հա։ Իսկ թվում է երեխայի համար եւ ինքը լավ նվեր է, ասենք եթե ինչ-որ մեկի ծննդյան օրն է եւ մաչելի է։ Եվ շատ հետաքրքիր է շարժ։ Արդյունքում գտանք այսքան գանձեր, մեկը մեկից սիրուն, մեկը մեկից գունավոր, մեկը մեկից տրամադրություն ստեղծող, տարանք լվացինք, փոշուց ազատեցինք եւ վերջ։ Արտաշեսը արդեն հարուստ է։ Քեզ դուր եկավ խաղը։ Դա, Հավես էր։ դա, Էլի կուզես նմանատիպ խաղ առնենք քո համար։ Հա։ դա, Լավ, եթե հավանես։ դա պատե։ Պապային տանք։ Դա, Ինչի համար։ Գանձերդ պապային ես նվիրում։ ապա, կոպի ների շատակերավ կոպի։ Ուա, это будет другие. Да, другие будут, да. Много будет. Այո։ И судо как доме. Я главный там. Очень Ժողովուրդ ջան, ուզում եմ ձեզ ցույց տամ մատրասը, ինչպես եւ խոստացել էի։ Մատրասը, ասեցի արդեն, որ երկկողմանի է, սա դրված է ձմեռ կողմով, հա, հաշուն ձմեռ կողմով, այսինքն բուրդ է եւ կոկոսի թեփուկներ, եթե չեմ սխալվում, կոկոսի քերուկ, հա։ Այստեղ եթե նայեք, տեսեք։ Քույրը զանգեց, կիսատ մնաց։ Հիմա ես ու Խորենը տեղ ենք ման գալիս, թե ուր դնենք այս հսկային, որպեսզի տարածքը մի քիչ շահենք։ Արտաշեսս մի վայրկյանով կանջատես։ Արտաշեսի ռասկովկաներն ենք հավաքում, սաղ պոլը արխեոլոգի տուն է դարձել։ Դոշակ էլ չենք առնի, որ ճիշտ ասեմ, ես դոշակ չեմ էլ սիրում, դրա համար ուզում էի, որ մատրասը այնպիսի մատրաս լինի, որ առանց դոշակ հանգիստ երեխան կարողանա քնել։ Մի երկու գնում ենք արել, այդ կիսատ բաներն են քիչ-քիչ դրացնում։ Պամպերս եմ գնել, այս գունատ բանին մի նայեք, սպիրտով մաքրել եմ։ 4-ից 9 կիլոգրամի համար, այս ամենափոքր ռազմերն է փոփիսի, այդ են գնել, նախնական որպեսզի լինի, ականջի չոփիկներ, որ Արտաշեսը պրճոկ է պլոգել է, այս ինչ-որ նոր ֆիրմա էր, ուղղակի սա միակն է, որ եղել էր, դրա համար Խորենը այս էր առել, Snow Lady, և մտածում եմ երկար ինչ, զգում եք չէ, շունչս ոնց է կտրում գործ եմ արել, մի րոպե Արտաշես ջան, մաման չի կարում։ Եվ մտածում եմ երկար ինչ բառը չեմ գտնում խորսը, սրանուն ինչ է, լվացքի հեղուկ, հա։ Սկզբում մտածում եմ փոշի առնեմ, մի րոպե, բալ, մի րոպե։ Արտաշես, վայ, Արտաշեսի ժամանակ օգտագործում էի այդ ուշասինյանը ու փոշին, բայց հիմա թե մեր համար, թե երեխայի ես նախընտրում եմ ավելի շատ հեղուկ, քան փոշի։ Ինչպես տեսնում եք, վրան գրած է 0+, որ ինչ արժեր այս տուփը։ 2 քանից վրան գրված է 18 լվացքի համար, դե իհարկե դա մի քիչ անհատական է։ 1.17 լիտր։ Հոտը վախենում եմ քաշեմ դուրս չգա, դրա համար չեմ քաշի։ Խոր հոտը քաշել ես դու։ Բացեցի հոտը քաշեցի, շատ լավն էր, խոր լիտես քեզ հոտը դուրա գալիս։ Հա, հələ դավայ, պանյուխի։ Դու էլ հոտ։ Ան կրշկայից կարաս քաշես խորս։ Հա, շատ լավ։ Ինձ դուր եկավ, մի րոպե։ Հենց հիմա էլ լվացք եմ գցում, ուզում եմ քիչ-քիչ շորերը լվանամ։ Կլվանամ, բայց շորերը չեմ հարթուկի, որովհետև հարթուկելուց հետո մեկ-մեկ դեղնում են շորերը, ավելի ուշ կհարթուկեմ։ Բալես, ասում եմ ոնց որ նասկու ջրի հոտ լինի, այ քեզ բան, նասկու ջրի հոտ երբ ես դու քաշեր, որ մի հատ էր ֆանտազի։ Հա, եւ ես նասկիներն ա տեսել, դրա համար ասում։ Մի խոսքով, անցանք առաջին լվացքին։